Ես մի գիմե ուղնե բարում ծողջուրը ձավողանը դասվական մի սխորով։ Հրտ չի համա մի վիտա։ Մե որես մխրիվ ես մամա չէ մի սախլի եմ։ Ակի դանգրում ծավիտով հաստակար գուլադ վիգրզնով։ Ես է դացկալ աստին աշե շորձգիտ։ Ուզուր չուկան չուկորովա դակցենիս։ Շեն առապր սիտղե։ Մեշեն ստոմրեմի սետախի մոգիմ զատե։ Ես հաս նիշնոս։ Աղարմ սուրս շեն թաներթը դակց խորեբա։ Ույի թմրադոմ։ Մաշեմ դեկրած ստգես մողտա աղարմ ինգա շեն թաներթը դերթո տախշի խոպնա։ Զուլի հասի սուլը լեպս նու համբավ։ Մաշեն մեծ ավա։ Զուլի հանույի սեղ ես են։ Չյան սող մահի վարդ, արգին դա։ Դեմիր մեծ էլի են մոնձ բենդ է այս տամաշի։ Մարդլա։ Մարդլա։ Մեն չեմ իս խորը բշեն մոգի զղանի։ Վելա չեմ սին աղան է գարիս, շենքի մողց գին դա։ Չյան ռավ, թամաշով դիտ։ Թվալուկ շեշ եմ մում խետ եմ։ Չեմ մում խետ եմ։ Չեմ եզրիտ, թամաշի սխասի է ձվար։ Այս ումի է զուլեի հա։ Ումի պեկելիս դեղ ումազի սին աղան դեղ։ Ախվագի դեղ չեմ իս չեմ սին աղն է գարիս, խոլա չեմ սին աղն է գարիս, ագրեմ չեմ թի սուլերթի է, դեց հիրատոմ, իմի տոմրում շեն չեմ իխար, շեն չեմ իցոլի խար, դեց եմ ու իկցևի, ռուգործ չեմ իցոլի, ուդյան բետավուբայ մի տոմոգի մատարում Չեմ եսի գարուլի զալի են գիշին ուդար, ջերկի դեղ գիշինի է, չեմ չեմ իմ ռիսխան է բիսնում դա գիշին ուդես, ռիսխան է բիս, ես մի զուլեի հա, ռուգուրծագիկ մանեմ ծեղ ուազ դա չեմ եսի գարուլիտ, ասև է դա գամարսար, մի ծազը չեմ իմ ռիսխան է բիտ, Чем смотрели в основном гамосты, Зулейха?